ժողովուրդ հեսա միած սիրուն պատկերեմ ցույց տալու այս պետրանա վերևից ինձ ձևի տեսկունի կամ եկրեմ հիացելա դենց վիդեով կարող է եսի մի շերևա բայց արդեն էս մեջ էր է ինքը չբացահայտված պետրանա այսքան հատվածը ոչ մեկ չի բացահայտի այսինց սաղ էսի պետրանա աստված շան ո՞նց են ապրստեղ Şöyle etraf göstereyim. 20 dakika mola verdiler. Hadi aşk. Şurayı görüyor musunuz? Esah Petrana. Այդ ինքի հիմնականում սկսում է այստեղից, պիտի գնանք այդ Պետրա քաղաքը, ու այցելենք. Wait. Ուրեմն ժողովուրդ հասանք Պետրա, հեսա ցույց տամ քաղաքը չի, այս մուտքն է, այստեղ իջնում ես աշաններով սիրուն ու գնում ես մեջը։ Ուտեղից սկսում ամենասիրուն տեսարանները, yeah, give me. Ուտեղից սկսում ամենասիրուն տեսարանը Հորդանանում։ Մի խոսքը մտենք ներսում ցույց կտամ ամեն ինչ։ Guys, we are Petra. We fucked up. Yeah, we are fucked up. We pay 50 GD, which is equal around 60 euro. Yeah. But we try a trick and stuff, but guys are like, they're gonna check over there, so yeah, they really check, I know. And for this trick we paid 60 euro. Fuck. For this trick, at least we have a university card and stuff. Yeah, you know? It's good. It's a good souvenir. Yeah, it's a good souvenir from Jordan. Okay, guys, never mind. Now we are in Petra. Okay, this is entrance. There you can find the shops, expensive ones. So they are basically like everywhere. And this is Matam restaurant. Okay, guys, see you from inside. Ժողովուրդ հիմա ընկերներից հետ եկել եմ Պետրա, ինքը ընկերներից մեկն է, հիմա ցույց տամ, թե ինչ կա ստեղ, հես ես երկուսը գնում են, Այմանն է Քրևնն է ու հետևինս Կեսարն է, ու ես ամենասկիզբն է, ես իմ վոու, տենց հրաշք տեմպլներին չենք ասել էր. Ինչպես միշտ Էկրեմը գտել է իր նկարողի։ Աստված վկասքի ես ես կաջեմ նկարվել կյանքում ես։ Բայց նայք ինչքան սիրուն է։ Ես ստեմ մարդկա բանա ուզում ձեզ ասի։ Լսեք։ Սովածը, coming։ Հիմա քայլում ենք Պետրայի միջով, անցանք այդ առաջի տեմպլը, հիմա ես են ճանապարհն է, որ տանում է երկրորդ ու ամենավերջի ու մեծ տեմպլի մոտ։ Yeah.
Ascensor, aber such Bartella. Վերջը ուրջան հասելենք ամենավերջի թեմպլը, երկար ուծիք երևի տանց 8 կիլոմետրի չապով կլներ, մեծ ժայր ենք էլի բարձրանում, պատկերացրեք, ոնց որ մետ չգիտեմ արագածը բարձրանակ, հիմա ցույց կտամ կողքերը, թե ինչ էր կա ու ամենամեծ թեմպլը. Ուրեմն հիմա եկել ենք ամենավերևի թեմպլին, մի հատ է վերևից նայելու, սա հետևը սենց քարեր, մի խոսքով, սա ցույց տամ վյուն։ Սրանք այստեղ, այստեղից եկել ենք մինչև այստեղ։ Ուրեմն այս ամենավերջի viewpoint-ն է, այնտեղ մի հատ նեկա, բայց այս մեկը ցածր է, այս ամենաբարձր viewpoint-ն է, այս ցույց կտամ ու Պետրան այսքանով ավարտվում է։